Պարոն Շարմազանով, Հայաստանի քաղաքական ուժերը մի կողմից զբաղված են Երևանի ավագանու ընտրություններով, թե ժնտրապայքարի մեջ են, մյուս կողմից էլ փորձում են Արցախի հետ կապված ինչ-որ քայլեր անել, սեպտեմբերի 2-ին օրինակ հանրահավաք է սպասվում, Իշխան Սաղաթելյանն է հայտարարել, այս երկուսի ֆոնին ինչով է զբաղված հանրապետական կուսակցությունը։ Հանրապետական կուսակցության ուղղակարգը շատ պարզ է, հստակ է, դա պայքարն է ազգային պետականության պահպանման, կամ եթե ենք կարծիքով նայեք վերականգնման համար, և պայքարն է հանուն Արցախի։ Բնականաբար դրա մեջ այդ ամեն ինչի մեջ ներառվում է նաև այս կապիտուլյան ռեժիմի դեմ պայքարը։ Իսկ կարող եք միանգամից հարց ուղղել, այդ ինչպես եք պայքարում, որ գնալով տեսնելը ջանդա, գնալով Արցախի վիճակ ավելի է պատանում, ճգնաժամն ավելի է մեծանում, կապիտուլյանները ավելի են լեկտիանում, կարող եմ ասել անարդյունավետ, բայց որն է այլընտրանքը, ոչինչ չանելը։ Ինչ վերաբերում է քաղաքապետի ընտրություններին ավագանու հետ կապված, մենք մեր կարծիքը ասել ենք, գործադիմ մինիստրը հայտարարություն է արել, և այդ հայտարարության ավելացնելու բան չունի, մենք չենք մասնակցում այս ընտրություններին, և կարծում ենք, որ Հայաստանը պետք է լինի միայն մեկ օրակարգ, պետության, Արցախի և Հայաստանի Հանրապետությունների ազգային նկարագրի վերականգնում և կապիտուլյան ռեժիմի հեռացում։ Ինչ վերաբերում է սեպտեմբերի 2-ի հանրահավաքին, ես լինելու եմ հանրահավաքին, կոչ եմ անում նաև իմ կուսակից ընկերներին և բոլոր ազգային արժեքներ դավանող հայերին, նրանց ում համար սեպտեմբերի 2-ի Արցախի անկախության հռչակագիրը թանկ է մասնակցել այդ հանրահավաքին։ Պարոն Շարմազանով, ավագան ընտրություններին չեք մասնակցում, բայց ունեք որոշում որևէ քաղաքական ուժի սատարելու կամ հակառակը ընդհանրապես չսատարելու և չեք ուզի որոշում որտեղ դրելու։ Ես ասացի, որ կուսակցությունը հատուկ նիստ է արել, գործադիմ արմինի հայտարարությամբ հանդես եկել, և երկու մասից է բաղկացած այդ հայտարարությունը։ Առաջին մասում պատճառներն են, ինչու չեն մասնակցում, որի մասին ես քիչ առաջ խոսեցի, երկրորդ մասում հստակ նշել ենք, որ ոչ ենք անում մեր համախոհներին, կուսակիցներին ձայնը տալ իրական ազգային ընդդիմադիր ուժի։ Դուք տեսնում եք այդպես իրական ազգային ընդդիմադիր ուժ։ Բաղամենակ մենք չենք, իհարկե տեսնում եմ մասնակից ուժերի մեջ։ Գիտեք, իմ համար բոլոր նրանք, ովքեր որ պատերազմից հետո պայքարում են այս ազգադար իշխանությունների դեմ, ովքեր պայքարում են ազնիվ, ում համար նպատակը Արցախի Ադրբեջանի կազմում չլինելն է, և Հայաստանում պետության ազգային նկարագրի վերականգնումը, նրանք ազգային իրական ընդդիմադիր ուժեր են։ Ես նաև համարում եմ այն ուժերին, ովքեր որ այս տարիների ընթացքում պայքար են մղել, մղում են այս կապիտուլյան ռեժիմի դեմ։ Ես բախտաբար Երևանում գրանցում չունեմ, ես Ալավերդում գրանցված, մեծ ցանկության դեպքում է չեմ կարող մասնակցել, բայց երկրորդակողմից էլ ասեմ, որ Երևանի ավագանու ընտրությունը հազար ներողություն իմ ընդդիմադիր գործընկերների, ովքեր որ այլ կերպ են կարծում, բայց ես ասեմ, որ պետք է ասեմ, որ սա Փաշինյանական օրակարգ է, գլխավոր օրակարգը պետք է լինի համախմբումը օր առաջ ծրանից ազատվելու համար։ Բայց այդուհանդերձ դուք տեսնում եք, որ կարող են լինել ուժեր, որոնք որ ձեզ համար ազգային ուժեր են, բայց սպասարկում են Փաշինյանական օրակարգը։ Ոչ, դե որտեղ մասնակցում են այդ ընտրությունների։ Ոչ, չէ, ես այնպես էլ չեմ ասել, որ 2021 թվականի մասնակիցները սպասարկեն Փաշինյանական օրակարգը, մարդիկ ունեն այլ կարծիք, մարդիկ կարծում են, որ այս ավագանու ընտրությունները, իսկ որքանով որ ես ծանոթ եմ մի քանի տեխնատումների այդ գնահատականներին,
նրանք կարծում են, որ Փաշինյանը բան Երևանի ավագանու ընտրությունները հնարավորություն է գեներացնելու Երևանում ընդդիմադիր էլեկտորատը։ Ես այդ կարծիքին չեմ, բայց աստվածային է սխալվում։ Օրինակ Հայաստան Դաշինքը Ռոբերտ Քոչյան գլխավորությամբ ժողովի արել, քննարկել եւ հայտարարել, որ աջակցել է Մայր Հայաստան Դաշինքին, որի առաջին համարը անվանի թեվային։ Դեր մասով նման որոշում կա։ Դեր մասով ինչ որոշում կա, գործադիր մամուլի հայտարարության մեջ հրապարակված է, կարող եք ծանոթանալ։ Անուն չկա ընդամենը։ Ոչ։ Այսինքն այդ ուղղությամբ ազատ եք թողել, եթե ձեր քուսակցիներից մարդիկ կլինեն, որոնք համարավոր օրինակ անդրանիկ Թևանյանը ռադիկալ ընդդիմադիր ուժ է ազգի։ Բայջան, լավ, պարզ խոսեմ, բայց սա ընդունի իմ կարծիք է, էլի։ Որտեղ ես քուսակցական գործընկերներ ես այդ հարցով չեմ քննարկել մանավանդ պաշտոնական գործադիր մամուլից ժամանակ։ Խնդիրը հետևյալն է, իմ կարծիքով։ Ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը որևէ ընդդիմադիր կուսակցությունից քիչ ռեսուրս չունի։ Եվ քիչ վարկանիշ չունի։ Չեմ ասում, որ մնացածին որևէ մեկի նեղացնել, ասեմ մենք բոլորին շատ ենք կամ բան։ Եվ եթե մենք կոնկրետ ես իմ կարծիքով կուսակցությունը տեսնել այդ հնարավորությունը, որ Երևանի ավականու ընտրություններով կարելի առաջադել եւ գեներացնել, դա է ճանապարհը։ Մենք կգնանք այդ ճամփով։ Ռեսուրսներ ունենք, թիմներ ունենք, որևէ մեկից էլ պակաս քաղաքական գործիչներ չունենք։ Սա է խնդիրը։ Մենք, եթե ես ու կոնկրետ տեսնեի այդ հնարավորությունը, ռեալ ավականու միջոցով այդ հարցը լուծել, կառաջադրվեն, կգնանք, էլի չեն գնում ուշին սատարում։ Ստացվում է ձայնը փոշիացնում մյուս ուժերը։ Դե հիմա ես ուզում գնահատականներ տալ, վայժան, ես ասեցի, մեր գնահատականը հետևյալն է, մեր նպատակը մեկն է, պայքարել այս ազգադավ, ազգակործան իշխանության դեմ, հիմա իրանք էլ են ասում պայքար, պայքարին ճանապարհներ են տալ, մենք գտնում ենք, որ Երևանի ավականու ընտրությունները, դրանք արդյունավետ ճանապարհ չեն, որպեսի Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնեն, կան ընդդիմադիր ուժեր, որոնք համարում են, որ դա հնարավոր է, ես ասում եմ, ես ուրախ կլինեմ, այս դեպքում իմ կանխատեսումները սխալ լինեն։ Օրինակ եթե ընդդիմադիր ուժերը հիմա լինի Թևանյան անդրանիկը, թե օրինակ ապելու երկիրը, որը լի բավականին ռադիկալ դիմացի հանդիս գալիս, ասում ենք, օրինակ բացառում ենք այդ համագործակցությունը։ Այդ ռադիկալ, հա։ Որպես կոալիցիա, վաղ ավականինում, չգիտեմ, մեկ էլի ուժեր կան, որոնք որ բավականին իմ համար ռադիկալ նրանք են, որոնք նոյեմբերի 9-ից հետո փողոցում, ասֆալտի վրա պայքար են արել, բռնվել են, դուրս են եկել, կռիվ են տվել։ Լավ, ճիշտ է, արդյունավետ, ոչ արդյունավետ, արդյունավետ չէ, նաև այդ պայքարի արդյունքում է, որ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը 95.14%, բայց ես չեմ կիսում այն գնահատականը, որ ձեր նշած այդ բոլոր նրանք, ովքեր որ Նիկոլ Փաշինյանին քննադատում են կամ հրաժարվում են Նիկոլի հետ կոալիցիա կազմել, նրանք ռադիկալ են։ Լավ, համարենք, որ X ուժերը անունական, որոնք կարող են ձեր պատրաստությունների մեջ տեղավորվել որպես ռադիկալ, ասում են, եկեք լավ համարում եք, որ չգիտեմ, ճիշտ չէ այս պայն ընտրության գնալ ավական ընտրությունները, կերտ օրակարգեն կամ Փաշինյանը տնօրակարգեն, բայց հիմա մենք էլ համարում ենք, որ ճիշտ է, եկեք թող ընդդիմությունը ամբողջությամբ միավորվի, միասնական ճակատով գնանք, փորձենք։ Իսկ լավ, ինչ տա խանգարում ընդդիմությանը միավորվել փողոցային պայքարում, թող գնա միասին անպայման ավական ընտրություն պետք է լինի, կսենք ավականում ունեցա 15 կամ 20 մանդատ, հետո Պարոն Շարմազանով, ընդդիմությունը ոչ մի արդյունք չի կարող միավորվել, 20 մանդատ միավորվես, չէ՞։ Ես կարծում եմ, որ մենք ունենք հնարավորություն, որպեսի իրապես ազգային ու պետական մտածողություն ունեցող պետական գործիչների առաջնորդությամբ կամ նրանց շուրջ, կամ էլ գաղափարի շուրջ, էականչի ձևակերպումը լինի ընդդիմության չէ, ազգային ուժերի միավորումը, որովհետև վաղուց այլևս այս պայքարը դուրս է եկել դասական ընդդիմություն իշխանություն պայքարից։ Սա է, կհաջողի այդ ազգային պետական մտածողություն ունեցող հավաքական հատվածի պայքարում։ Ուրեմն կլինի հույս, որ մենք կարող ենք վերջ տալ կամ փորձել փակել մեր պատմության այս ամենախայտառակ էջը։ Չէ՞, Վահիճան, ուրեմն
Ես հիշում եմ, որ դուք 21 թվականի հարավային ընտրություններին էլ եք դեմ, ասում եք, որ դա էլի կերտորակարգ է, չպետք է գնել Նիկոլի հետ։ Այո, ոչ միայն դեմ է, այլ նաև ինքս չառաջադրվեցի։ Բայց մասնակցեց դեք արդեն։ Այո, բազմակ, մենք մասնակցեցինք, որովհետև մենք ստիպված էինք արդեն, մենք ամենավերջին հայտ, նա մենք չմասնակցեցինք, Արմենն է չառաջադրվեց, ես էլ չառաջադրվեցի, Վահրամն էլ Բաղդասարյան չառաջադրվեց, բայց սա հարցի մի կողմն է, մյուս կողմից էլ մենք առաջադրվեցինք, որպեսզի ամենավերջինը ստիպված, մեզ փաստի առաջ կանգնեցին, եթե մենք չառաջադրեինք, դուրս էր գալի հանրապետականը այս պայքարից հրաժարվում է և օգնում է Նիկոլ Փաշինյանին, էլի վերանվաճել վարչապետի պաշտոնը։ Սա ստիպված պայքար է, բայց տեսեք, Երևանի ավագանու ընտրություններն ու պարլամենտական ընտրությունները երկու տարբեր ընտրություններ են։ Երևանի ավագանու ընտրությունների արդյունքում չի որոշվում Հայաստանի արտաքին քաղաքական կուրսը, չի որոշվում Լաչինի միջանցքը բացվելու է, թե փակվելու է, չի որոշվում Արդոս Դախարը ինժերիտա ունենալու, չի որոշվում հայ-ռուսական հարաբերությունները, չի որոշվում Սյունիքի ճակատագիրը, դա ընդամենը, հա, մեծ համայնքի, մեր մայրաքաղաքի համայնքի ընտրությունը։ Բայց խորհրդարանական ընտրությունների ժամանակ էլ որոշեց Նիկոլ Փաշինյանի ճակատագիրը, հետագա 5 տարին եւս մնալ ասի իշխանության։ Ես այն կարծիքի ինչ է, որ Նիկոլ Փաշինյանը հետագա 5 տարիների մնալու է իշխանության ղեկին, որտեղ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը հասել է իր վստահելիության ամենա մինիմալ մակարդակի, խնդիրը այլ բանի մեջ է, հասարակությունը հիասթափվել է հիմնականում, անկախ այս ընտրությունների արդյունքից, այլ ընտրությունն է, հիասթափվել Նիկոլ Փաշինյանի քաղաքական ռեժիմից և անձամբ նրա սուտ և հակապետական ու հակազգային գործունեությունից, բայց դեռևս ցցուն չեն այն այլընտրանքը, որը կա։ Ստե խնդիրը այլընտրանքը ներկայացնելու մեջ է, ընդդիմության թիմ մեկ խոսույթ է այսօր պետք լինի այլընտրանք ներկայացնել, այն որ Նիկոլ Փաշինյանը որպես երկրի կառավարիչ ձախողված է և բանի պիտանի չէ, ես կարծում եմ դուք էլ օպերատորն է, ձեր հեռուստատողների 95%-ն էլ, մեր հարևաններն է, ձերն էլ գիտեն։ Ստե խնդիրը, այո, այո, համամիտ է, այո, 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 եթե ձախողած չլինենք, Նիկոլ Փաշինյանը իշխանության չլինի, վայջան, եստեղ ես խնդիր չունեմ, առաջարկում եմ պայքարենք այնքան, մինչև հաջողենք, որովհետև չպայքարելը բերելու է արդեն համազգային կապիտուլյացիայի։ Իմ համար ավելի, ես մի բան ասեմ, հետ գնանք 18 թվականը, դուք 18 թվականին ամենակտիվներից էիք, որ լուսաբանում էիք ազգային ժողովի աշխատանքները, նաև հեղափոխության շրջանում, դու չտա ստեմ, որ 18 թվականին շատ քչերն էին պայքարում այն առաջ օրվանից Նիկոլ Փաշինյանի ռեժիմի դեմ, ու դրա առաջի շարքերում ես էի, Արփինեն էր, Հովանիսյան, Արմեն Ներաշուցյան, ու շատերը մեզ հարց էին տալիս, բա այո, ախպերջանից մարդ 50% ռեյտինգ ունի, սաղի այն ընտրում, ինչ վեր պայքարում։ Պայքարում ենք, որ առաջինը մենք մեր արժեքների համար, երկրորդը, որ այն մարդիկ, ովքեր որ հույս ունեն, նրանց չուսախապ չանենք, և երրորդը, որ ապագա սերունդները չհասեն հայախպեր, բայց սինազվեր մենքը չկար այլ բան ասել ու պայքարել։ Հիմա պետք է պայքար, մեր խնդիրը պետք է լինի վառ պահել արցախահայության ինքնորոշման իրավունքի, Հայաստանի Հանրապետության պետության ազգային նկարագրի ջահը։ Ես այն կարծիքով պետք է պայքարենք։ Դուք պայքարում եք։ Սա իր պայքարի ձև, այո։ Այո, ֆրակցիան իմաստն ու ձեր կոալիցիոն գործընկերները դիմեցին Նիկոլին Մենտովին, որ ինքը դառնա վարչապետ։ Դա 2018-ին եք ասում։ Դա այլ ընտրանք չկար արդեն, վայ ջան, եթե դառնանք 18-ը հատուկ պետք է առաջարկենք։ Քաղաքացիական պատերազմ է բերելու, հետո արդեն մենք ռեալ իշխանություն չունենք։ Իհարկե, ես կարող եմ ասել, եթե այն տեղը փոխվեմ, ես չեմ ընտրել, չեմ մասնակցել։ Մուրացել եք մայիսի 1-ին գրում էին 3 միլիոն դեմ 55 դավաճանների։ Այն ժամանակ չընտրողներին էին ասում դավաճան, հիմա ընտրող։ Պարոն Շարմազանով, 18-ին այլ ընտրանք չունեք, 21-ին էլ ասում եք մեզ ստիպեցին, այսինքն ձեզ ստիպեցին, որ գնաք ներողություն, ձեզ ստիպեցին, որ գնաք սպասարկեք Նիկոլի օրակարգը, փաստացի դուք էլ ձեր մասնակցությունը։ Վահե ջան, ոչ, չէ, տարբեր բաներ, այլ ոչ մեկ օրակարգը չենք սպասարկել, նախ երկու տարբերակ պետք է լինի, ֆիքսենք երկու բան, անձնական եք հարցը տալի, թե ընդհանուր թիմ այն։ Ես ընդհանուր թիմ։ Դե ֆիքս ենք յանդուր հեռուստահայտողների համար, որ կուսակցություն եղել է մի մաս, իդեմը Շարմազանովի, Աշուցյանի, Բաղդասարյան, Վարամի և էլի գործիչների, որոնք ի սկզբանե հրապարակային հայտարարել են դեռ ամիսներ առաջ, որ անհնար է Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններով հաստել հաջողության, որովհետև Նիկոլ Փաշինյանը ամեն ինչի գնալու է, և հիմա էլ կրկնում եմ,
որ ընտրություններով Նիկոլ Փաշինյանի ռեժիմի պարագայում հնարավոր չի լինելու իշխանապողություն, սա իմ ազգական կարծիքն է, սա դոգմա չի։ Երկրորդ, դրա համար է հաշվի առնելով այդ հանգամանքը, մեր քաղաքական թիմի մի հատված ասեցի դեմս Արմենի, ինձ, Վարամ եւ այլ մարդկանց չառաջադրվեց։ Երկրորդ, քանի որ այդ ժամանակահատվածում ընդդիմության հատվածի առաջնությունը, ֆավորիտը մեր քաղաքական ուժը չէր, որպես քոչան, այո, Հայաստան դաշինքը, եւ բնականաբար նրան մտնում էին պայքարի մեջ, եւ մենք միասին մտել էին պայքարի մեջ արդեն նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո, մեր կողմից, մեր թիմի կողմից ոչինչ չանելը, նստել թախտին, սպասել մախտին, դա էլ է սխալ։ Ո՞նք են միանալ Հայաստան դաշինքին։ Միասնական ճակատ։ Մենք անկոչ, մենք անկոչ մենք, մենք անկ էլ միասնական ճակատ են, ինչ է եղել։ Կարո՞ղ է իրանք իրար քննադատել։ Ի՞նչ է, ձեր էլեկտորատն թող գնալ միանգամից ձայն տալ, բայց 21% չհավաքել, 21% վայ ջան, մենք եպեք պատասխանատվություն չենք ուսապել։ Եվ շատ դեպքերում տուժվել ենք։ Դե համար ու պատասխանատվություն։ Որը իշխանականի ցուցակ մցնելը եւ խորհրդանան վերելու պատասխանատվությունը կարելի է։ Իշխան Զաքարյանը առաջին հերթին։ Եվ այն քաղաքական ուժը, որը բերել է Իշխան Զաքարյանը, չգիտեմ։ Բայց ճիշտ, հիմա դու ինձ դրդում ես, որ ես այն կարծիքը, որը որ փակ քննարկումներում ասել ենք, մենք նստենք, բայց դու ինձ կարծիքը շատ լավ գիտես։ Լավ, վերադառնանք։ Եվ բերեք ավելի գլոբալ խնդիրներով։ Վերադառնանք սեպտեմբերի 2-ի հանրահավաքին, Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, մի մասի կողմից ողջունվեց, մի մասի կողմից քննադատվեց, պարոն Շարմազանով, Սաղաթելյանը իհարկե որևէ ակնկալիք իշխանապողության հետո բայց կապած չի ձևավորել, բայց արդեն տարածեցեք մեկնաբանությունը։ Ճիշտ է, Սաղաթելյան։ Ինչ սպասենք սեպտեմբերի 2-ի հանրահավաքից։ Նախ սեպտեմբերի 2-ի հանրահավաքը հավաքը ինքը խորհրդանշական նշանակություն ունի, Սփյուռքի տարբեր կենտրոններում պետք է հրավիրվի Արցախին աջակցության հանրահավաք, և այսօր սեպտեմբերի 2-ը դա այն օրն է, որտեղ այո, ամոթ է, որ Երևանում հանրահավաք չանի ու պետք է արվի, և սա առաջինը մի քանի խնդիրից, խնդիր համար մեկ, որ Արցախը միայնակ չէ, չնայած կապիտուլյանտ իշխանությունները միայնակ են թողել Արցախը, որ Արցախը միայնակ չէ, կան քաղաքական ուժեր, կային ազգային քաղաքացիներ, որոնք Արցախի կողքին են, և սա նաև այդ հավաքատեղին է, որտեղ տարբեր քաղաքական ուժեր են ներկայացուցիչներ, սովորական քաղաքացիներ պետք է հավաքվեն և իրենց ողքի ձայնը բարձրացնեն իլուր ողջ աշխարհի, որ մենք Արցախի ողջման իրավունքի և Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպաններն ենք, և աջակցում ենք մեր եղբայրներին և քույրերին Արցախում, սրանք, որ սրանց նման հայ ժողովուրդը ձերքերը չի լվացել, ձերքերը լվացել է կապիտուլյան Նիկոլի ռեժիմը, և երրորդը, ինչու չէ, մի հատ հասկանամ նաև իրական ժողովրդի տրամադրվածությունը, արդյոք ժողովուրդը ունի այդ տրամադրվածությունը առաջիկայում դուրս գալ փողոցային պայքարի, թե ոչ, սա արդեն իմ ազնական կարծիքն է, իսկ բոլոր նրանք, ովքեր որ Իշխան Սաղաթելյանը իմ պաշտպանության կարիք է, դժվար թե ունենա, բայց արդար չէ տվյալ դեպքում Իշխան Սաղաթելյանին քննադատել, էլ չեմ ասում մեղադրել սեպտեմբերի 2-ի հանրահավաքը կազմակերպելու մեջ։ 10 ամիս է Իշխան Սաղաթելյանը, ՀՊՇ-ն, դիմադրության շարժումը, մեզ վերջի հանրահավաքը քիչ մեծ էր, հանրահավաք չէ, բաներ։ Ավելի շատ փոքր հանրահավաք է, երբ որ մենք մի 5000 հոգով ստեղ դեկտեմբերին հանրապետականների պաշտպանություն Արցախի կառավարության դիմաց հանրահավաք արեցինք փոքր, դա էլ հավաք են, մեծ հավաք են։ Այսինքն ում ձեռքն ենք բռնել, Իշխան Սաղաթելյանը ում ձեռնա բռնել, որ պայքարի չեն պայքարում, հենց այդ հենց պայքարի մի բան առնում, անում են գծերը։ Այս ամիսները մենք տեսնում ենք, որ ընդդիմության տարբեր թևեր ավելի շատ իրար դեմ էին պայքարում, այլ մեկը մեղադրում էր Իշխան Սաղաթելյանին, նրա կողմից մեղադրում էր, նախ ընդդիմությունն ովքեր են, էլի միակ ընդդասը, իմ համար ընդդիմություն առաջ երկու գերող նախագահի հանրապետականու դաշտանկություն, մեկ էլ մի քանի նորաստեղծ ուժեր։ Առաջին նախագահը։ Առաջին նախագահը դիմադիր։ Առաջին նախագահը Նիկոլին կընկել ազգակործան պատուհասանունը։ Հա, բայց ու՞թե մեղադրում եք, որ առաջին նախագահը Նիկոլին վերել։ Ես։ Ընդդիմությունը լավ է։ Դրա համար ինձ ես, իմ հետ ես հարցազրույց անեմ եղբայրի մասին։ Ես նման մեղադրանք չեմ արել։ Եվ ես գտնում եմ, որ այո, մեր գլխավոր հաջողությունը կարող է լինել
եթե երեք նախագաները եւ իրենց քաղաքական թիմերը նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո կարող էին գալ ընդհանուր հայտարարի ընդդեմ այս կապիտուլյանտ ռեժիմին։ Ես ուղղակի միջանկյալ հիշեցնեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանին սկզբից մեղադրում էին Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչանին բերելու մեջ, որպես վատ հետևանք նրա առաքի այն ժամանակվա անդիմությունը։ Հիմա էլ մեղադրում են Նիկոլ Փաշինյանին բերելու մեջ։ Հիմա նրանք բոլորը Ղարաբաղյան շարժման ծնունդ են, եւ Ռոբերտ Քոչանը, եւ Սերժ Սարգսյանը, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Վազգեն Սարգսյանը, եւ Վազգեն Մանուկյանը։ Մենք բոլորս Ղարաբաղյան շարժման ծնունդ ենք, հետեւաբար օգտվելով ձեր այս հարցից եւ այս հարցազրույցից, իմ կոչը հետեգալն է. Բոլոր են քաղաքական գործիչները, բոլոր այն քաղաքական թիմերը, ում համար Ղարաբաղյան շարժումը իրոք ազգային նպատակ է, պետք է մի կողմ դնեն այդ տարաձայնությունները, շատ բարդ է, շատ բարդ է, եւ փորձեն համախմբել հանուն պետականության պահպանման ու Արցախի Ադրբեջանի գազում չլինելու։ Որտե՞ղ սորոսականները կարելի համախմբել։ Սորոսականները իմ համար ազգային չեն, հետո՞ սորոսական։ Ոնակ սորոսականները իմ համար պետականական ուժ են։ Ոնակ սորոսականները ի՞նչ են կարոզել։ Կարոզել են բանակի դեմ, կարոզել են պետության դեմ, պետության ազգային նկարագրի դեմ, գրանտեր են չի համարաստասը։ Մի հատ եթե ինձ ասեք, որ սորոսականները ազգայինի կամ պետության ամրապնդման համար ինչ-որ մի հատ լավ բան են արել, ես ուտել լավ բան չեմ տեսել, կոխեք աշկեզ եթե եմ տեսել։ Սորոսականները 18 թվականին ես հեղաշրջման գլուխ գործոստներն էին, ես նրանցին չեմ տեսնում համագործակցության եզրերը։ Մի վերջին հարցը ամփոփենք ձեր թիմակիցներից հիմնական երիտասարդ, հաճախ Facebook-ում գրում են, որ մի փամփուշտ է մնացել, վերջին փամփուշտը դեռ դրական եւ այլն քաղաքական իմաստով փամփուշտը։ Դուք ինչ-որ բաների նախապատրաստվում եք եւ օրինակ այս տարվա ընթացքում չգիտեմ աշնանա, ծմղանա, հույս կա ինչ-որ process իսկապես գեներացնելու եւ արդյունքի հասնելու։ Բայց արդեն 21 թվականից հետո արդեն երբոր կարի նպատակում։ Բայց կարող ուրեմն այդպես հույսը միշտ կա։ Կհաջողեմ թե չէ, դա է կախված է մեր բոլորիս հավաքական կամքից, ակտիվությունից ու հայնասիրությունից։ Արցախը վերջնական հանձնելուց հետո ելում է պետք ինչ-որ բան։ Ոչ մի բան վերջնական հանձնված չի։ Մենք հազար անգամ հող ենք կորցրել ու էլի հետ ենք ազատագրել։ Ես չեմ կարծում, որ 21 թվականին, 27-ին, բոլշևիկների ժամանակ Արցախ անցավ Ադրբեջանի կազմում, շատերը հավատում էին, որ ցենք 50 կամ 60 կամ 70 կամ վաղը Շուշին հետ ենք բերել։ Ամեն ինչ մեր ստեղ է։ Եթե մենք ստեղ մեր խնդիրը լուծենք, ստեղ ու ստեղ ամեն ինչ հնարավոր է։